Կառավարությունում շարունակվում են պաշտոնանկությունները, դրանցից որոշներն արդեն պաշտոնապես հաստատվել են, մյուսները դեռ ոչ։ Հրաժարականը ներկայացրել պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, լրատվամիջոցների տեղեկություններով այդ պաշտոնում նրան կփոխարինի հայաստանի վարչապետի գլխավոր խորհրդական Վաղաշակ Հարությունյանը, որը 1999-2000 թվականներին եղել է պաշտպանության նախարար։ Տեղեկություններն տարածվել, որ պաշտոնից ազատվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյանը, նրան կփոխարինի Մեսրոպ Առաքելյանը։ Չնայած նրան, որ Մեսրոպ Առաքելյանը հաստատել է տեղեկությունը, ցոցապ նախարարությունից հայտնել են, Բաթոյանը հրաժարական չի ներկայացրել, շարունակում է պաշտոնավարել։ Նույն պարզաբանումն են տվել կրթության, գիտության, մշակութային և սպորտի նախարարությունի Ծարայիկ Հարությունյանի հրաժարականի հետ կապված։ Ըստ լուրերին, նրան այդ պաշտոնին կփոխարինի փոխնախարար Ժան Անդրեասյանը։ Արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնում Ֆելիքս Սոլակյանին կփոխարինի կադրային զինվորական 5-րդ բանակային կորպուսի հրամանատար Անդրանիկ Փիլոյանը, նա Արցախյան այս պատերազմում ազգային հերոսի կոչում է ստացել։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Իրինե Ղափլանյան ազատվել է շրջակա միջավայրի նախարարի տեղակալի պաշտոնից, հիշեցնենք, նա դեռևս նոյեմբերի 16-ին հրաժարականի դիմում էր ներկայացրել։ Արցախում ստեղծված իրավիճակն են քննարկել վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը երեկ կայացած հեռախոսազրույցի ժամանակ։ Երկուստեք ընդգծվել է ԵՀԿ Միսկի խմբի համանախագահության աշխատանքների լիարժեք վերականգնման կարևորությունը։ Քննարկվել է վերջին շաբաթների ընթացքում իրենց տները լքած տասնյակ հազարավոր մարդկանց ախապան և անվտանգ վերադարձի ապահովման հարցը և նշվել է Արցախի կրոնական և պատմամշակութային ժառանգության պահպանության կարևորությունը։ Կարևորվել է տարածաշրջանում խաղաղության պահպանումն ու իրավիճակի հետագա լիցքաթափումը։ Այդ առումով հայաստանի վարչապետը նշել է Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման հիմնարար նշանակությունը, ասված է հաղորդագրության մեջ։ Հայաստանի նորանշանակ արտգործնախարար Արա Այվազյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի իր գործընկերոջ հետ։ Սերգեյ Լավրովը շնորհավորել է նախարար Այվազյանին պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Այս համատեքստում ընդգծվել է փոխադարձ պատրաստակամությունը շարունակելու զարգացնել հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները բոլոր ոլորտներում, այդվում տարածաշրջանային անվտանգության հարցերի շուրջ, հայտում են ԱԳՆ-ից։ Նրանք անդրադարձել են նոյեմբերի 10-ի համատեղ Եռակողմ հայտարարության գործնական կիրառման և Արցախում ռուսական խաղաղապահ առաքելության գործունեության մանրամասներին։ Արտաքին գործերի նախարարները քննարկել են նաև Արցախում և տարածաշրջանում ստեղծված իրավիճակը, խոսել Արցախում հումանիտար իրավիճակի կարգավորման ուղղված ջանքերի, ինչպես նաև նախորդին Մոսկվայում ԵԱԿ Միսկի խմբի համանախագահների հետ կայացած հանդիպման մասին։ Եվրոպական միության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելն ասել է, որ պետք է հավելյալ ջանքեր գործադրվեն հակամարտության բանակցային համապարփակ և կայուն կարգավորման համար, որը կներառի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Բորելի հայտարարությունն արվել է Եվրոպական միության անունից, ԵՄՆ տարածաշրջանային բոլոր դերակատարներին կոչ է անում զերծ մնալ ցանկացած գործողությունից կամ հրետորաբանությունից, որը կարող է վտանգել հրադադարի ռեժիմը։ Եվրամիությունը նաև կոչ է անում տարածաշրջանից դուրս բերել բոլոր օտարերկրյա զինյալներին։ ԵՄՆ ուշադիր կհետևի հրադադարի դրույթների իրականացմանը, հատկապես դրա մշտադիտարկման մեխանիզմի իրագործմանը, ասված է հայտարարության մեջ։ ԵՄՆ-ում նշել են նաև, որ ռազմական գործողությունների դադարեցումը միայն առաջին քայլն է վերջտնելու Լեռնային Ղարաբաղի երկարատև հակամարտությանը։ Եվրամիությունը հիշեցրել է, որ վճռականորեն դեմ է ուժի կիրառմանը, մասնավորապես կասետային զինամթերքի օգտագործմանը որպես հակամարտությունների կարգավորման միջոց, որը նշեցրել է, որ միջազգային հումանիտար իրավունքը պետք է հարգվի և կոչ արել կողմերին իրականացնել ռազմագերիների փոխանակման և զոհերի աճյունների վերադարձի մասին պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել ԵԱԿ Միսկի խմբի համանախագահների ձևաչափով հոկտեմբերի 30-ին Ժնևում կայացած հանդիպմանը։ Եվրամիությունը կարևորում է տեղահանված բնակչության համար հնարավոր լավագույն պայմանների երաշխավորումը, հումանիտար մուտք և կամավոր անվտանգ քաղաքապետի վերադարձ ունենալու Լեռնային Ղարաբաղ և նրա հարակից շրջաններ։ Եվրամիությունը ընդգծում է Լեռնային Ղարաբաղում և նրա շրջակայքում մշակութային և կրոնական ժառանգության օբյեկտների պահպանման և վերականգնման կարևորությունը, ցանկացած ռազմական հանցագործություն, որը կարող է տեղի ունեցած լինել, պետք է հետաքնվի։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ և նախկին գլխավոր ռազմական տեսուչ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանի հայտարարությունները չեն համապատասխանում իրականությանը, արձագանքում է պաշտպանության նախարարությունը։ ՀՍՊՆ-ի Հակոբյանի հայտարարությունները նաև պետական գաղտնիք են պարունակում, ինչպես նաև վերաբերում են պաշտպանության ոլորտում Հայաստանի միջազգային ռազմական համագործակցության առնչվող թեմաների, որոնց հրապարակայնացումը միայն վտանգում է երկրի պաշտպանունակությունը։ Պաշտպանության նախարարությունը շեշտում է, զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ նանում է ծայրահեղ վտանգ
հնագավոր հայտարություններ, բացահայտելով զինվաճուրերի կառուցվածքն ու զորային օղակների առանձնահատկությունները։ Դրանք հույժ գաղտնի տեղեկություններ են, որոնց հրապարակայնացումը քրեորեն պատժելի է։ Եթե նույնիսկ Մովսես Հակոբյանն այլևս պաշտոնյա չի համարվում, դա բոլորովին չի նշանակում, թե նա կարող է պետական գաղտնիք բացահայտել, հայտարարում է պաշտպանական գերատեսչությունը։ Ինչ վերաբերում է Հակոբյանի այն հայտարարությանը, թե պատերազմի երրորդ օրը դադարեցվել է զորքերի լրահամալրումը, բանան այն բացարձակապես սուտ է որակում։ Գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանին երեք հրավիրել էին հատուկ հնչական ծառայություն իր երեքվա հայտարարությունների հետ կապված բացատրություններ վերցնելու համար։ Ազգային ավտանգության ծառայության փոխգնդապետ Համբարձում Սարգսյանի նկատմամբ ԱԱԾ-ում ծառայողական քննություն է սկսվել կապված նրա գործառնական պարտականությունների կատարման հետ։ Այս մասին ֆակտորային միգրավոր հարցմանի պատասխան հայտնել են ԱԱԾ-ի քնչական դեպարտամենտից։ Նշենք, որ Համբարձում Սարգսյանն այն փոխգնդապետն է, որը նոյեմբերի 11-ին գնացել էր Դաշնակցության գրասենյակ Հոյդա Գերագույն Մարմնի անդամ Իշխան Սաղաթելյանին բերման ենթարկելու համար։ Հոյդա անդամները նկարահանել էին գործընթացը, որի ժամանակ Իշխան Սաղաթելյանը դիմելով փոխգնդապետին ասել էր. «Ես քո հետ կգամ, բայց խոստանում ես, որ վաղը կգաս Նիկոլի հետևից»։ Փոխգնդապետը Սաղաթելյանի ձեռքը սեղմելով չէր ընդդիմացել, իսկ նկարահանողի հարցին էլ «Վաղը փոխգնդապետ Սարգսյանի հետ գնալու ենք Նիկոլին ձերբակալելու» արձագանքել էր «Այո»։ ԱԱԾ-ից ֆակտորեյմին հաստատել են, որ փոխգնդապետի հենց այս պահվածքն է պատճառ դարձել, որ ծառայողական քննություն սկսվի։ Հստակեցնող հարցինի պատասխան կառույցից փոխանցել են, որ փոխգնդապետը շարունակում է հանդեսանալ ԱԱԾ-ի զինծառայող և քրեական գործ հարուցելու անհրաժեշտություն չկա։ Իրանը կստուգի հայ զինվորների ներկայության մասին փաստերը, տեղեկացնում է Հայաստանում Իրանի դեսպանությունը։ «Մենք մեր զորակցությունն ենք հայտնում վերջին պատերազմի զոհերի և ֆանետ կորածների ընտանիքներին և տեղեկացնում, որ դեսպանատունը նաև հետամուտ է լինում Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում մի շարք հայ զինվորների ներկայության մասին տարածված չհաստատված լուրերին», ասվում է դեսպանատան տարածած հաղորդագրության մեջ։ Դեսպանությունն այս պահին չի կարող հաստատել այդ լուրը, սակայն իրականացվող ուսումնասիրությունների արդյունքները կհայտարարվեն առաջին իսկ հնարավորության դեպքում։ Ավելի վաղ սոցցանցերում տարածվել էր տեղեկություն, թե պատերազմի ընթացքում մոտ 80 հայ զինվոր հանցել է Իրանի տարածք։ Դրանից հետո զինծառայողների ընտանիքները սկսել են հավաքվել Իրանի դեսպանատան շենքի դիմաց տեղեկություններ ստանալու ակնկալիքով։ Ադրբեջանի զինվաճուրերի ստորաբաժանումները մտել են ակնա աղդամի շրջան, հայտնում է 10 ՎԿ-ի կոչելով Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Ադրբեջանի նախագահի, Ռուսաստանի նախագահի և Հայաստանի վարչապետի կողմից ստորագրված երակողմ հայտարարության համաձայն նոյեմբերի 20-ին ադրբեջանական բանակի ստորաբաժանումները մուտք են գործել աղդամի շրջան, ասված է հաղորդագրության մեջ։ Կրակի դադարեցման վերաբերյալ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո ադրբեջանական զինվաճուրերը շարունակում են իրենց բնորոշ յուրատեսակ պատերազմը հայկական պատմամշակութային կրոնական ժառանգության դեմ, ոչնչացնելով և անարգալից վերաբերմունք ցուցաբերելով կրոնական վայրերի և հուշարձանների նկատմամբ, հայտարարում է Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Ադրբեջանական կողմի թիրախավորման առարկա է դարձել նաև Արցախի Շուշի քաղաքում գտնվող Հայաստանի և Արցախի ազգային հերոս պարապետ Վազգեն Սարգսյանի արձանի պղծումը։ Խստորեն դատապարտելի է նաև Արցախի զարամյալ քաղաքացու նկատմամբ ադրբեջանական զինվորների նվաստացուցիչ վերաբերմունքը պայմանավորված բացառապես նրա էթնիկ ցակմամբ։ Այդ քայլն, ինչպես նաև դրա գովաբանումն ադրբեջանական հասարակության կողմից պարզապես ընդունված բարոյական արժեհամակարգի մերժում է։ Արցախի ադրբեջանական օկուպացիայի տակ հայտնված տարածքներում ադրբեջանի զինվաճուրերի կողմից իրականացվող պատերազմական հանցագործությունները գովաբանող տեսանյութերի հրապարակմամբ օրեցօր հարստացվում է ադրբեջանի հայատյաց և ռասիստական քաղաքականության վերաբերյալ փաստական ապացույցների փաթեթը, ասված արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Այսօր տեղի ունեցել իմ քայլը հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստը, որի ընթացքում կայացվել են հետևյալ որոշումներ, հայտնում է Հայաստանի վարչապետի տիկին Աննա Հակոբյանը։ Հիմնադրամում այս պահին առկա միջոցներից 1 միլիոն ԱՄՆ դոլար նվիրաբերել զինծառայողների ապահովագրության հիմնադրամի, պայմանավորված պատերազմի արդյունքում ստեղծված հումանիտար վիճակով փոխել հիմնադրամի գործունեության ուղղությունը։ Նախկինում զարգացման ծրագրեր իրականացնող հիմնադրամը այսուհետ կիրականացնի բացառապես մարդասիրական ծրագրեր այնքան ժամանակ, որքան դրա անհրաժեշտությունը կլինի։
Կարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը եւ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյան նորեր առաջ հանդես են եկել կոչով նոյեմբերի 22-ը, հայտարարելով Արցախյան պատերազմում հայրենիքի պաշտպանության համար նահատակված հերոսների հիշատակի օր։ Որոշվել էր այդ օրը հայկական բոլոր եկեղեցիներում կատարել հիշատակի արարողություն։ Մարիաթոր Սուրբ Էջմիածնում հիշատակի արարողությունը նախագահությամբ ամենայն հայոց կաթողիկոսի կկատարվի Սուրբ Պատարագից հետո ժամը 13:30-ին Սուրբ Տրթատի բաց խորանին, հաղորդում է մարիաթորի տեղեկատվական համակարգը։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 1667-ով, հասնելով 123646-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան 30 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 2366-ով, 3 իրականացվել է 4459 թեստավորում։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 1900-ի, ևս 488 վարակակիր ըստ նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 30504 մարդ։